Պլան B-ի վերաբերյալ ես նույնիսկ չեմ էլ ուզում մտածեմ պլան B-ով ծանրաբեռնեմ ինքս ինձ, որովհետև մեծ համոզմունք ունեմ, որ պլան A-ն հաջողություն է ունենալու։ Նայեք, մենք 21 թվականի փորձը այնուամենայնիվ ունենք։ Եթե հանձնաժողովի անդամը, եթե վստահված անձը ամուր կանգնած է եւ իր ֆունկցիան է իրականացնում, կոնկրետ տեղամասում շատ դժվար է ինչ-որ բան անել։ Ուրեմն մենք պետք է մոբիլիզացնենք մաքսիմալ ձևով մեր թիմը, ստանանք այդ արդյունքները, եւ որից հետո ոչ մեկը չի համարձակվելու որևէ բան անել։ Պետք է գալ ընտրությունների։ Ես հասկանում եմ, որ նաև մեզանից է կախված, թե մենք ընտրություններին մասնակցելը, ասենց երիտասարդների համար տրենդ ենք ձևավորելու, թե ոչ։ Պետք է փորձենք նաև որոշակի կրեատիվ ինչ-որ մոտեցումներ մենք ցուցաբերենք, որ տրենդային դառնա գնալ քվեարկել։ Եթե ուզում եք նույն վիճակը մնա, ուրեմն մնացեք ձեր տունը։ Ով հաշտ է ներկա իրավիճակին, ներկա մթնոլորտին, կարող է չքվեարկել։ Բայց մեր կոչը՝ բոլորը գան, եւ մեծ մասնակցությունը անպայման բերելու է փոփոխության։